Դե շարունակեք արդեն հին կտակարանից, նրանց համար ով չգիտեն եւ որպիսի համեմատենք։ Եվ Տերը խոսեց Ամաթի որդի Հովնանի հետ. Ելիր գնա Նինվե մեծ քաղաքը եւ քարոզիր, քանի որ նրա չարության համբավը հասավ ինձ։ Սակայն Հովնանը ելավ Տիրոջ ներկայությունից փախնելու թարզիս։ Այսինքն Տերը ասում է գնա քարոզի Նինվե, բայց ինքը նրա ներկայությունից որոշում է փախչի։ Էդ ինչ Տերա, որից կարող ես փախչել, հա, սա մտապահեք, շարունակեմ։ Իչավ Յոպե գտավ մի նավ, որը թարզիս էր գնում։ Վճարեց ասմագինը եւ մտավ նավը, որ գնա թարզիս, ելի ասում է, հա, այդ իրա Տիրոջ ներկայությունից հեռու։ 4-ը Տերը հողում բարձրացրեց ծովում, մեծ փոթորիկ եղավ ծովում եւ նավը խորտակվելու վտանգի մեջ էր։ Սա էլ մտապահենք, որ ուժեղ փոթորիկա լինում ծովում, հա, նավի մեջ։ Նավարարները խիստ վախեցան եւ յուրաքանչյուրը օգնություն էր կանչում իր Աստծուն։ Դե նավի մեջ շատ մարդ կա։ Իսկ Հովնանը իջել էր նավի մի փոքր խորշ, ննջում էր։ Ստե նավապետը գալիս է գտնում Հովնանին։ Նավապետը մոտեցավ նրան եւ ասաց. «Ինչ ես խրմփացնում, վեր կաց, աղաչիր քո Տեր Աստծուն, թերևս մեզ փրկի եւ մենք կորստի չմատնվենք»։ Բա դե հեքիաթները սկսեցին արդեն։ Սպասեք եւ կտեսնեք ինչ եմ ասում։ Եկեք վիճակ գցենք, հա, բոլորով, թե ում պատճառով են այս չարիքները պատահում մեզ։ Վիճակ գցեցին եւ վիճակն ընկավ Հովնանին, այսինքն՝ մյուս անգամ որ դուք եք խնդիրներ առաջ կանգնեք, վիճակը գցեք, հա, ժողովուրդ ջան, որ ճշմարտությունը իմանաք։ Դե ստե նկատի ունի, որ իրար ասեցին, թե ով ինչ արել եւ պարզվեց, որ Հովնանն ավատ բանը արել։ Ասում են՝ «Պատմի մեզ, ով ես, ինչ ես», հա։ Ասում է՝ «Ինը, ես Տիրոջ ծառան եմ, պաշտում եմ երկնքի Տեր Աստծուն, որ ստեղծեց ծովն ու ցամաքը, նոր փախել էր այդ Աստված, եթե հիմա որոշում է հետ գնա իր մոտ, ընդունում է իրան»։ Սա էլ մտավայր։ Մարդիկ շատ վախեցան, ասացին նրան. «Այդ ինչ ես արել, որովհետև իմացան, թե փախել էիր Տիրոջից, քանի որ պատմեց նրանց»։ 11. Ասացին նրանք, ինչ անենք քեզ, որ ծովը մեզ հանգիստ թողնի։ Հովնանն ասաց նրանց, ինձ ծովը գցեք և ծովը կխաղաղվի, որովհետև ես գիտեմ, որ իմ պատճառով է այս փոթորիկը ձեզ վրա հասել։ Մի խոսքով կարգին տղայ Հովնանը, իրան զոհաբերում է, որ մնացածին փրկի։ 14. Աղարկեցին Տիրոջը և ասացին ների իր Տեր մեզ կորստի մի մատնիր այս մարդու պատճառով և անմեղ արյուն մի բեր մեզ վրա, քանի որ դու Տեր արեցիր ինչպես որ կամեցար։ Եվ Հովնանին առան ծովը գցեցին, ծովը դադարեց իր ալեկոծությունը և զոհ մատուցեցին և ուխտ որոշեցին ծառայել։ Այսինքն կենթանի մորթեցին, մատավարեցին, հա, դե փրփրկվելու համար և Աստծո հետ պայման կապեցին։ Բազմա այդ նավի բոլոր մարդկանց հավատքի բերեց առանց մատը թապտալու Հովնանը։ Շարունակում ենք։ Գլուխ բ տող 1. Տերը խոշոր կետ ձկանը հրամայեց կուլ տալ Հովնանին, 3 օր կետի փորում էր։ Դե հասկանում եք, որ չի կարող տես բան լինի, որ հերիքչի կետը կուլ տա իրան, հլը փորի մեջ էլ 3 օր ապրի, բայց շարունակի։ Հովնանը կետի փորի միջից աղոթեց Տեր Աստծուն և ասում է, որ պատժեցիր ինձ գցելով մոլորության ծովի խորքերը անդուդները։ Դե մոլորությունը ես ավելացրեցի, որ իմաստը հասկանա։ Ինչ եղավ, որ կետի փորը մտավ, բայց շարունակեմ, ասում է, ուտ, երբ հոգիս տկարացավ, դիմեցի քեզ Տեր իմաստված և թող իմ աղոթքները հասնեն քո սուրբ տաճարը։ Նրանք, ով ունային ուսուտ աստվածներ էին պաշտում, թողեցին իրենց երկյուղացությունը և ասում է, իսկ ես օրհնության և խոստովանանքի ձայնով քեզ պետի մատուցեմ այն զոհը, որ ուխտեցի և կարժանանամ Տիրոջ փրկության։ Հա, դե չմեկնաբանեմ։ Եվ ձուկը նրան ցամաք նետեց, ստեղ նորից ասում է, գնա Նինվե, այ այս քաղաքը գետերի մեջտեղ։ Այս դրվակն է կարդամ, Նինվե շատ մեծ քաղաք էր, ասում է, 3 օրվա ճանապարհի չա, թե այդ ոնց լպորձեք Երևանին ծայրից ծայր գնաք, տեսեք քանի օր կտևի, հա, նույնիսկ մեծ քաղաքներում, մեր երկրի վրա։ Սա էլ մտապահեք, թե ինչի է տենց մեծ այդ քաղաքը, հետո կնշեմ։ Հովնան սկսեց մուտ գործել քաղաք, քարոզեց, ասեց, «Եվս 3 օր և Նինվեն պիտի կործանվի, և տեսեք, Նինվեացի մարդիկ հավատացին Աստծո պատգամին, պահեցողություն հայտարարեցին և մեծից մինչև փոքր քուրցական»։ 6. Լուրը հասավ թագավորին և ելավ իր գահից, հանեց իր պատմուճանը, քուրցակավ և նստեց մոխի վրա։ 8. Եվ մարդու անասուն քուրցական ի սրտե աղոթեցին Աստծուն, բոլորը հետ կանգնեցին ճանապարից, անօրենություններից։ Քանի որ բոլորը հետ էին կանգնել իրենց չար ճանապարից, Աստված զղջաց այն չարիքների համար, որ ասել էր կանի նրանց և չարեց։ Դե ինչ ասեմ, Նոյի պատմությունը տեսանք, համարյա մարդ չհավատաց, Մովսեսինը տեսանք, Փարավոնների նախարարների ազգի հետ լրիվ թկածուները, վերջում Մովսեսի մարդիկ էլ չհավատացին, ինչ հրաշք ասես տարիներով չբերեց Մովսեսը գլխներին այդ մարդկանց իրա մարդկանց էլ, հա։ Իսկ Հիսուսին իբր բռնեցին, խաչեցին, սպանեցին,
ըստ հեքիաթների, հա, եւ նույնպես չհավատացին։ Բայց այս մարդը, Հովնանը, մի հատ բեռնված նավում բոլորին հավատքի բերեց, միայն ինքն իրեն զոհաբերելով, սկի քարոզել չտարա։ Լե, այս մեծ, շատ մեծ քաղաքներ, որտեղ ասում ապրում էին ավելի քան 120,000 մարդ գլուխ դտող 11, հա, եւ այդ քաղաքներ 3 օր էլ չէր անցել, ասում բոլորին կենթայիներով, թագավորով եւ այլն միանգամից հավատքի բերեց։ Նենց որ ասում թագավորը, որ թագավորը վերկեցավ, ածխին նստեց իր գահի փոխարեն։ Հասկացաք ինչ տղա էր։ Ըստ այս գրքի սուպերմենն էր, սուպեր մարգարե կարելի ասել, առանց ճապազանցնելու ըստ այս պատմության, քանի որ բոլորին հավատքի աբերում էս մարդը առանց բացառության։ Եթե մտածում եք հորինված պատմությունը չկար տենց մարդ, ասեմ, որ սխալվում եք, նա իրական է, եւ նա նույնպես Աստծո սուրհանդակ է, դա ճիշտ է, բայց հարցը նրանում է, որն է նրա առաքելությունը եւ ինչ հավատքի են աբերում մարդկանց, որ բոլորով տենց ընդունում են նրա հավատքը շատ կար ժամանակում։ Լավ, շարունակենք։ Գլուխը դե ու մետաքրումը թողնածածն էլ կարթա, տենց մեծ պատմություն չի, բայց նայեք, ասում է, երրորդը Տեր արիմ հոգին ինձանից, ինձ համար ավելի լավ է մեռնել, քան կենթանի մնալ, որտեղ էլ իր երկրում չի ապրում, հա։ Վեցը Աստված հրամայեց Դդմենուն, որը բարձացավ Հովնանի գլխի վրա, նրան Հովանի դառնալու, զովացնելու նրան եւ ազատելու իր տանջանքից։ Հովնանը չափից շատ ուրախացավ Դդմենու համար։ Թե սա ինչ Դդմենի է, մտապահեք, շուտով կհասկանաք, թե ինչանա այդ Դդմենու այդ անունը։ Տող 8 դե այնուհետ տխրումա Հովնանը, երբ Աստված Դդմենին փչացնում, ասում է, ինձ համար ավելի լավ է մահը, քան իմ այս կյանքը, եւ հաջորդ էջում Հովնանի պատմությունը վերջանում է անհասկանալի կերպով։ Բա դե նորից ամփոփենք, Հովնանը նստում է մի նավ փոթորկվող ծովում, դե ասում է, փողը տալիս է, որ նստի, որ փախնի ուրիշ տեղ, քանի Տերը ասել էր իրան գնա, հա, հետո ասում է, գտնում է նավապետը իրան մի փոքր խոշում քնած, հետո վիճակակցություն որոշում է ընդունում, հետո ընկնում է ծովը, որտեղ գետը գուլա տալիս իրան, հետո ուխտակապում տիրոջ հետ, որ փրկի իրան, հետո գալիս է մի հատ մեծ քաղաք, որտեղ 120,000 մարդ էր ապրում, 3 օր չանցած, այսինքն շատ արագ բոլին հավատքի է բերում, հետո Դդմենի ածելուն, որ իր կարոտը իր երկրի հանդեպ զովացնի, որ էլ չի կարա գնա այնտեղը ու չտխի, եւ այդ Դդմի ծառով ազատի տանջանքից։ Բայց վերջում մեկը էլի տխուրամն, դե եկեք հասկանանք ստեղ ինչի մասին է խոսքը, հա։ Եվ դա անելու համար նայենք իմ հաջորդ պատմությունը, որը ձեզ բոլորիդ եւ հատկապես այն մարդկանց, ով հեքիաթներին է հավատում, կարող է մի բան սովորեցնի։ Եթե մտածեցիք, թե նոյի պատմությունը արդեն ավարտել եմ, դա այդպես չէ։ Շարունակենք։ Քուրան 37:39, Յունուս կամ հայերեն Հովնան։ Եվ իրավի, Յունուսը, Հովնանը հաստատ սուրհանդակներից է, այսինքն մեր ուղարկածներից մարդկանց։ Երբ սողոսկեց, գաղտնի ներթափանցեց, փախավ, թաքնվեց դեպի ուշադրություն, նավը բեռնված։ Այո, այն նոյի բեռնված նավի մասին է։ 3 դրվակ կա այս գրքում, որը պատմում է նոյի բեռնված նավի մասին։ Մեկը քննարկեց ինք նախորդ վիդեո, մեկը 36:41-ն է, որը կենթայիների մասին է պատմում, այդ նոյի բեռնված նավից եկած։ Եվ այս դրվակն է, որը պատմում է նույնպես նոյի բեռնված նավի մասին, Յունուսի դեպքում։ Շարունակեն։ Հովնանը սողոսկեց եւ թաքնվեց նոյի բեռնված նավում։ Ապա, այսինքն դրանից հետո, որ արդեն նավի վրա էր, վիճակցեց կամ թարգմանը նաև որոշեց աջակցել, անդամակցել, հա, ապա եղավ գործնողներից, պարտվողներից, այսինքն գցեց բռնեց, որոշում կային ասես, որ ինչ-որ մեկին կանդամակցի, աջակցի, որի արդյունքում դարձավ գործնողներից, պարտվողներից, ասում է։ Շարունակում է, նույն բանը իր հետ է դիտվում։ Ապա, այսինքն այնուհետ հաստատ կուլ տվեց նրան կետը, ձուկը, հա, և նա մեղադրելի, դատապարտելի, այսինքն սատանայի նման դարձավ։ Դե իր մասին այս գրքում դասում։ Շարունակում է, եթե չլիներ, որ նա էր գովաբանողներից, փառաբանողներից, այսինքն քանի որ նա էր գովաբանողներից, փառաբանողներից Աստծո, դիմել էր Աստծուն դրանից առաջ, ասում է, հա, անցյալում, հաստատ մնաց նա մեջը, որով այնի դրա այդ կետի դեպի օրը վերակենդանանալու, այսինքն մինչև մարդկության վերջի օրներ մնաց կետի որով այնում, հնարավոր է տենց բան։ Դեռ ասեմ, այո, կետը եւ ձուկը այս գրքում բոլոր դրվակներում դա Էգրեգրի Սատանան նկատի ունի, այսինքն Սատանան նրան կուլ է տալիս եւ մնում է նրա որովայնում։ Դիմացեք, դա էլ ընթացքում կբացատրեմ, բայց Աստծո որ շեղվին։ Ժառանգում։ Ապա նետեցինք մենք նրան հետը մեր գության, այսինքն նրանց պաշտպանության, եւ նա հիվանդ, այսինքն հետո հիվանդացավ։ Բա եղավ դենց, որ համփորում մնաց մինչեւ իր կենթանանալ օրը, համ էլ նետեցինք մենք մեր կու հիվանդ, դե պարզավոր պաշտպանություն չունի, էլ Աստծուց, հա, մերկ մնաց, այն Ադամ եւ այն, հիշեք, ստեղ մի դրվակ էլ կա, որ Ադամին է համատում Յունուսի հետ, այլ կներկայացնա, որ հասկանանք։ Ուրեմն, ամփոփենք, Յունուսը սողոսկում է նավը բեռնված նոյի թաքուն, գնում փակվում է, ապա որոշում է անդամակցել ինչ-որ մեկին,
որի արդյունքում պարտվողներից կորցնողներից է դառնում։ Ապա կուլ է տալիս նրան էգրեգոր կետը, դեր հասկացակում անդամակցում, այնուհետև մնում է մեր կան պաշտպան և հիվանդ։ Շարունակվում է։ Եվ ասում է 37:16. Եվ աճեցրեցինք, ծլեցինք վրա նրա բույսը ծառ դտմենու, հա, և ուղարկեցինք մենք նրան դեպի 100,000-ի կամ ավելացողներ աճողների նրանք։ Ստեղ նորից կանգ առնեմ, որ հասկանանք ինչի մասին է խոսքը, որ չշեղենք։ Վերջում նորից ամենը կամփոփեմ, որ պարզ լինի։ Աստված իր գրքերում ներկայացնում է բազմաթիվ օրինակներ, որպեսզի մենք հասկանանք և տարբերակենք պատմությունները այդ գրքերի, այն, որ Մովսեսի գրքից թաքցրել էին, հա։ Այդ օրինակից է նաև այն Աստծո լույսի օրինակը, որ ես Մովսեսի վիդեոյում ներկայացրեցի։ Նույն օրինակից է նաև հաջորդ կյանքի օրինակը, որ ասում է այգիներ են լինելու գետեր և մեծ շողք, որ հովասնի ձեզ, բոլորը փոխաբերական իմաստով է ասվում, և ասում է այդ գրքում նշվում է, որ այդ օրինակը Աստծո ձեր համար նրա համար է, որ հասկանաք իմաստը դրախտի, հա, այդ հաջորդ կյանքի, որ այրվող արևի տակ, անապատում կամ Երևանի ասֆալտի վրա, որ կանգնած ես ամռան շոգին, հետո անցի ծառի շողքի տակ, այդպիսի հաճույք է լինելու և պաշտպանություն։ Դե այժմ տեսնենք մի այլ համեմատություն այդ գրքում, օրինակը Աստծո 48:29, Մուհամեդը սուրհանդակ Աստծո և նրանք, ովքեր նրա հետ են, այսինքն աջակիցներ իրա, խիստ են հետանհավատների և ողորմած իրար հանդեպ իրար մեջ։ Դու տեսնում ես նրանց խոնարհված և տապալված Աստծո առջև, ցանկանալով փնտրելով շնորհքը Աստծուց և գոհությունը նրա։ Այսինքն հնազանդում ես քեզ Աստծո կամքին, որ նրա շնորհքը ստանաս և գոհ լինի քեզանով։ Նշանները տարբերակում է մեջ են դեմքերի նրանց արդյունքից տապալման։ Այսինքն ասում է այդ արդյունքը նշանը, այնինչ նրանք դրանով Աստծուն հնազանդվելով հասել են բացահայտ, երևում է, ասում է նրանց դեմքերի մեջ, այսինքն փոխաբերական հենց նաում ես վրա, միանգամից երևում է, որ բարեպաշտ է իր գործերով, պահեվածքով և այլ։ Շարունակում, այս օրինակը մեջը Տորայի և նույն օրինակը մեջը Եվանգելիայի, այսինքն այս օրինակը, որ մենք կարդում ենք, կա և Տորայի մեջ, և Եվանգելիայի մեջ, ինչպես մշակաբույսի դուրս ելած ծիլը, ապա հաղթանակեց, այսինքն չմահացավ, ապա գերաճ տվեց, հաստացավ, ամրացավ և բարձրացավ, հավասարվեց վրա շուկայի վաճառքի։ Հիացնի, հաճույացնի սերմացանին ցանող այդ, զայրացնի այդ նրանց, ով անհավատ են։ Եվ խոստացավ Աստված նրանց, ովքեր հավատում են և անում լավ գործեր նրանցից ներում և վարձատրություն։ Այսինքն ամփոփեմ նրանց համար, ով չհասկացավ։ Ասում եմ, ձեր փնտրելը ցանկությունը, որով դուք հասել եք հնազանդվելով Աստծուն և խոնարհվելով, տապալվելով նրան, ենթարկվելով անվերապահա, որ ստանաք Աստծուց նրա գոհությունը և շնորհքը, ասում եմ, և այդ ամենի արդյունքում ասում եք գրում եք դուք դա ինչ ստացել եք Աստծուց ձեր հետ որպես նշան արդյունք, որը դեմքերի ձեր վրա երևում է միանգամից, որ վրեքդ նայում են, երևում է Աստծո շնորհքը, հա, ասում եք օրինակը դրա եղել է և Տորայի և Հիսուսի Եվանգելիայի մեջ, այսինքն նոր բան չենք ասում, և միատել այդ օրինակը նորից այս գրքում կրկնում, ասում եք այն ինչ դուք արել եք այդ Աստծուն հնազանդվելով, դա նման է մի բույսի, որի ծիլը դուրս է եկել, ապա չի մահացել, հետո ամրացել, հաստացել և բարձրացել հավասարվելով շուկայի ներկայացնելու համար, այնտեղ տանել շուկա։ Այսինքն այդ ծառի փոխաբերական իմաստով բերքը հասունացել է, որ տանեք, ցույց դնեք, ներկայացնեք շուկայում մարդկանց ամբողջին հանրությանը, ինչը դուք աճեցրել եք Աստծուն խոնարհվելով, և ասում է հաճույք հասցնի այդ նույն բանը սերմացանին, եթե ուրիշն է որոշի հետ ձեր նույն բանից ցանի, և զայրացնի նրանց, ով անհավատ են։ Այսինքն նորից այն, ինչ Աստծուն հնազանդվելով աճեցրել եք փոխաբերական իմաստով, տարեք ներկայացրեք հանրությանը, որ ով ուզի ինքը հավատքի գա, հաճույք ստանա, հա, իսկ անհավատները դրանից զայրանան, բայց նույնպես տեսնեն և մտածեն դրա մասին, միգուցե նրանք էլ զգուշանան։ Հասկացանք, եթե չէ, հետ տվեք նորից լսեք, մանրամասն բացատրեցի, իսկ ես շարունակեմ։ Գիտեք խաղոպարը, չէ՞, ամենը խաղարարները Աստծո որդիներ պետք է կոչվեն, ասում է, նայեք Յունուսը 37:44, հաստատ մնացնա մեջը որով այնի դրա կետի դեպի օրվերա կենդանանալու, այսինքն մինչև մարդկության վերջյուն է մնաց կետի էգրեգորի օրվա, ապա նետեցինք մենք նրան հետը մերկության և հիվանդ, այսինքն առանց պաշտպանության այնուհետև հիվանդացավ, և աճեցրեցինք, ծլեցրեցինք վրա նրա բույսը ծառը դդմենու, և ուղարկեցինք մենք նրան դեպի 100,000-ի կամ ավելացողների աճողների նրանք։ Այսինքն այդ հիվանդությունից, սատանոփորում ապրելով և անպաշտպան վիճակից, աճեցրեցինք վրա նրա բույսը դդմենու, շատ սերմերով, և ուղարկեցինք մենք նրան դեպի 100,000-ի կամ ավելացողների, այսինքն անսահման ավելացողների։ Այո, ես մեր բույսի բարեպաշտության բույսի փոխարեն, ասում եմ, հիվանդությունից բույս աճեցրեց
որ տանի ներկայացնի մարդկանց։ Հասկացա՞ք, շարունակում եմ։ Ապա հավատացին նրանք, այսինքն հավատեցին այդ մարդու ասացին, ապա զվարճություն տվեցինք մենք նրանց մինչև ժամ կետ։ Այսինքն ի՞նչ, թողեցինք մի քիչ զվարճանան, հետո պատժեցին բոլորին, ովքեր հավատացին նրան և զվարճացան մինչև սահմանված ժամկետը, Աստծո դա ամենուրեք նշում է Կորանում, որ պատժելուց առաջ որոշ ժամանակ զվարճություն է տալիս Աստված։ Նույնը կարդացինք և Նոյի պատմության մեջ սկզբում։ Եվ եթե դեռ անհավատներ են մնացել այս պատմության հետ, նայեք, այստեղ նորից հաստատում է այն, որ նոր մենք հասկացանք, Սուրա 19-ը, ապա ինչու՞ չէր քաղաքը հավատում, ապա օգուտ բերեց նրան հավատքը դրա, բացի մարդկանցից Յունուսի, մեզ հարց է տալի, ասում է, այդ ոնց է, որ ուրիշ քաղաքներ, ովքեր չէին հավատում և հավատքի էին գալիս, բերեց օգուտ նրանց հավատքը, ասում է, բացի Յունուսի մարդկանցից, ում Յունուսն էր քարոզում, ասում է, երբ հավատացին նրանք Յունուսին, հեռացրեցին նրանցից պատիժը խայտառակ մեջը կյանքի աշխարհի, և տվեցին վայելք դեպի ժամկետ, ասում է, և իհարկե ժամկետից հետո ոչնչացրեցին խայտառակ պատժով դժողքով, այո, հասկացանք ինչ է քարոզում Յունուսը, ես ցանկանում էի գետի պատմությունն էլ ձեզ ներկայացնեմ, թե դա ինչ նկատի ունի, բայց մի ուրիշ անգամ, թե ես արդեն ներկայացրել եմ, ոնց ես կապվում Էգրեգորի Սատանայի հետ, դա մեդիտացիա ես անում կիսաքուն վիճակում և այլն, այսինքն հանգստի ու քնի կամ թմրացության վիճակում ես դու դա անում, միայն տենց կարող ես կապվել հետները, եթե չգիտեք, այս վիդեոներում ներկայացրել եմ, և որ թեմայից շեղվեմ, մենակ նշեմ, որ այս գրքում ասում է, որ այդ Յունուսի գետի ձգին կարող ես բռնել դու միայն շաբաթում, շաբաթ, այն որ հրեաների մոտ կա, այսինքն հանգստի քնի ժամանակ, տարբեր դրվագներ կա այս գրքում, որտեղ նշում է, որ այդ կետերին ձկներին մարդիկ բռնում էին միայն շաբաթի, այսինքն հանգստի քնի ժամանակ, հա, հանգիստ նկատի ունի, մոլորության ծովում, և այնուհետ գործընկեր դնում Աստծո կողքին, և Աստված արգելում է բռնողներին դա անել, ասում է, ծովը վերապրած տեսածների մասին ասում Նոյի ազգը նկատի ունի, բայց դա ինչ որ հալա։ Եվ նրանցից հետո ասում է արգելում է Աստված Իսրայելցիներին նույնպես, որ այդ շաբաթը չարաշահեն կամ աշխատեն այդ շաբաթի ժամանակ, այսինքն որ ձուկ չբռնեն, էլ Էգրեգորները չկապվեն, այսինքն ասում է ձեր օրինական նշանակված հանգստի փոխարեն աշխատում եք ու այդ ձկներից եք բռնում, դա արգելված է, մի արեք, և այս դրվակները կան օրինակ 2 65 66 48 454 453 124 1623 179, կարող եք այդ գտնել այնտեղ, եթե հասկանաք։ Հիմա հասկացանք, որ նա իսրայելցների շաբաթը, իսկ իսրայելցիները խափեցին լևիտները, ասեցին շաբաթը չպետք է աշխատեք, հա, դա գրված, ասում է, գնացեք, մարդ վարձեք, որ գա ձեր տանը ամենը անի, դուք հանգարց կրակել չվարեք, տելևիզորը չմոշ, հասկանեք ինչ եմ ասում, դա ձեր հանգստի օրն է, և Աստվածն էլ այ պրետորը հանգստացեք, դուք էլ հանգստացեք, մի խոսքով հասկացաք, այս խեժ մարդկանց ինչ մոլորության աստիճանի են հասցրել լևիտները։ Այստեղ մի դրվակ են ներկայացնեմ գետի ձկան մասին, ով Ադամին ակուլ տալիս, որ վերջնական հասկանանք միտքս, Սուրա 68-48, ապա համբերի հետը որոշման քո տիրոջ, և մի եղիր նման ընկերի գործընկերի ձկան, այսինքն Յունուսի նման, երբ կանչեց Աստծուն, երբ նա ճնշված նեղված, եթե չլիներ այն, որ պահեր նրան շնորվածը օրհնությունը իր տիրոջից, հաստատ կնետվեր մերկ և դատապարտելի վնասակար, շարունակում է, ապա ընտրեց նրան իր դերը և արեց նրան արդարներից, այսինքն համբերատար եղիր Աստծո որոշման հետ, և մի եղիր գործընկեր գետի, երբ կանչեց Աստծուն միայն, երբ ճնշված էր, ասում է, և եթե չպահեր նրան շնորված իր տիրոջից Աստծուց, այն նույն ձևի կլիներ, ինչ Յունուսը մեր առանց պաշտպանության և դատապարտելի Սատանու նման, ապա ընտրեց նրան իր դերը և արեց նրան արդարներից, դե ես ներկայացրել եմ Ադամի պատմության մեջ, հավատքի բերեց և սուրհանդակ դարձրեց նրան։ Այսինքն հասկացանք, ով էր Յունուսը վերջապես, որ մինչև մարդկանց վերակենդանալու օրը այդ ձկան մեջ է, ու շարունակում ավելացնել անհավատների քանակ երկրի վրա 100,000-ներից և ավել ու ավել, իր աճեցրած բույսը բոլորին ներկայացնելով հիվանդը, և ոչ մեկին նրա բերած քարոզ ու հավատքը օգուտ չի բերում, բացի վայելքից մինչև որոշ ժամկետ, այնուհետ ստանում են իրենց խայտառակ պատիժը, դա նույնպես սուրհանդակություն է։ Նա տարածում է այդ սերմերը, և կախնի, եկավ սողոսկեց մտավ Նոյի տապանը, հետո որոշեց մտի Սատանու ձկանփորը, և դեռ չի մահացել։ Այս կենդանին ասում է, մնալու է ձկանփորի մեջ, մինչև որոշում կայացնեն օրը բոլորին 100,000-ներով և շարունակական աճելով, նայած ինչքան կհավատան, հա, մորուեսն է, և քարոզած իրա բոլորին մի փոքր հաճույք է բերում, հետո պատիժը Աստծո։ Հասկացան, թե գիտեք, ինձից եմ հորինում մանրամասն, ապա ցուցեցի ձեզ։ Ստեղ մի դրվակ էլ ներկայացնեմ և ավարտենք Նոյի պատմությունը։ Երբ մենք նայում ենք Ադամի զավակների ծառին, սերունների, հա, բոլորը ունեն անուններ, բացի մի մարդուց այս նկարում, կասեք դա ով է,
Այ այս մի աշխանի լամեխի որդին Թուբալ Կայինը, այն որ նոյ ազգակիցների ստարեիշինաներ, մեծը նրանց, որին իր ունեցվածքը եւ որդին օգուտ չէին բերել։ Եթե մտածում եք Թուբալ Կայինը սրա անունը, ապա սխալում եք, Թուբալ նշանակում է հեբրեերենից ընտանիքից ցեղից, հա։ Այսինքն ստեղ էլ թարգմանված է նրա անունը, Թուբալ Կայինը նշանակում է նա, ով իր նախահայր Կայինի ցեղից է, այսինքն Կայինի ցեղից այն որ եղբորը սպանեց։ Եվ նրա անունը ինչը Հովնան Յունուս։ Հիմա նայեք, սրանք ինչ են իբր առանց հասկանալու նկարել, ով է գալիս նստում նույն նավը։ If there's a principal nemesis of Noah, it's Tubal Cain. What do you want? Did you really think you could protect yourself from me in that? One thing that the Bible says about him is that he was a forger of weapons, who is a descendant of Cain, the first murderer. This seems like a pretty good person to have as a representative of the wickedness of men. The Creator does not care what happens in this world. We are alone. The wickedness is not just in them. It's in all of us. I saw it. Tubal Cain believes in God, but he believes God has abandoned us. There is no escape for you and your kind. Your time is done. Death comes from the heavens! We take the ark! Begins. Եթե այսքանն էլ հասկացանք, ապա նայեք այս մի մարդը, Հովնանը, ինչից է խոսում եւ իր մասին ինչ է պատմում։ Այն որ ասում է աղջիկ վախտերով էլ, որ չէր հասկանում ինչա կատարվում իր շուրջը։ Судьбу, и мы верим фатум, то мы точно так же верим и в силу избранного человека. Не надо говорить мы. Говорить от своего имени. Я говорю от своего имени. Я прекрасно знаю, во что бы я ни верил, у Бога нет других рук, кроме наших. И Бог наделил нас свободой воли. И я реализую свою свободу воли, свое право выбора, свою любовь к родине и свою любовь к своему народу. Это мое неотъемлемое право. Что я и делаю. Так как вы попали в эту организацию? Какую? Движение перемен. Я ее создал. То есть изначально? Да. Вы были один? Я предложил, да. Да. А как вы попали обратился в мировую организацию, где вы ассоциативный член? А мы говорим об этом серьезно или троллим друг друга? Ну, конечно, вы-то такие вещи мне понарассказали. Я на полном серьезе вас слушаю. Это замечательно. Вообще. Это замечательно, потому что есть часть людей, которые к этому относятся серьезно, есть часть людей, которые относятся несерьезно, а есть несколько человек, которые знают, о чем идет речь. Ну, то есть... Кому мы будем адресовать наш разговор? Конечно, большинству. Давайте большинству. Но дело в том, что большинство разделилось ровно пополам. 50% граждан России верят в существование мирового правительства. Все чекисты находятся среди них, которые верят. А 50% воспринимают наш разговор как изящный троллинг. Ну и плюс мы друг с другом слегка пикируемся так, в изящной манере. Кому будем адресоваться? Первое. Первое. К тем, кто верит. Да? Хочется сказать, у вас есть ровно одна минута, и она начинается прямо сейчас. Потому что организация выбрала меня. Почему? Это интересный вопрос. Это связано с моей семейной историей, с моим наследством. Ну, да, давайте. Валерий, я вас прошу, извините, расскажите. Это моя семейная история, Тина. Таких вещей я не рассказываю. Ну, очень серьезные основания были для этого. То есть там места передаются по наследству? Нет, это не они не передаются по наследству. Но некоторые умения, да, передаются по наследству. Они генетически наследуются. Какие? Некоторые таланты. Ну, допустим, талант влияет на реальность. Это про вас? Это про семью. Это про семью. Чем занимаетесь в организации? Я? Тем, чем занимаюсь сейчас. Ну... В организации я точно реализую... Я реализую то, что я хочу. То, что я считаю правильным, то, что я считаю нужным, то, что я считаю важным. Я это и делаю. Вопрос. Организация на ту организацию, чтобы там была оргструктура? Нет. Бывают же разные организации. Правда, бывают иерархические. Ну, вы знаете по это организация бизнес-процессов. Да. Бизнес-процессов. Бывают не иерархические. Но подождите, то есть это не иерархическая структура, управляющая миром.
Хорошо. Нет, я никогда не говорил, что она управляет миром. А что она делает? Более того, я не верю в существование мирового правительства, в отличие от 50%. А хорошо, но... Ну, я знаю, что есть организации, которые пытаются влиять, и некоторые из них довольно успешно влияют, на историю влияли и влияют на мировую политику. Ну, ваша организация, она, у нее какие цели и задачи? Очень достойный, благородный. Поддерживать равновесие. Мир во всем мире. Нет, просто равновесие. Не всегда удается поддержать, к сожалению, равновесие с помощью мира. Слушайте, ну даже Пелевин в своих книгах это объясняет. Ну, объясните, пожалуйста. А потому что Пелевин основывался на реальной подоснове. И тоже. Вот его знаменитая повесть «Крайняя битва чекистов с масонами» основана на серьезнейшей обиде наших спецслужбистов, что их не принимают в оккультные ордены, их просто туда не берут. Угу. Вот западные спецслужбисты, они являются членами, там англичане в первую очередь, французы, в меньшей степени немцы, а наших там нет. Для них туда почему-то дорога закрыта. Это очень интересно. То есть наши люди там есть, чекистов там нет? Чекистов нет. Их но наши не люди принимают. Есть? Да, немного, но есть. Ну вы? Нет, я же сказал, я не являюсь полноценным членом организации. Понятно, вы просто... Ассоциированный член, да, я просто кое-что о ней знаю, не более того. Пелевин? Пелевин знает, поскольку он общался с теми людьми, которые таким образом эзотерически окормляли верхушку российской элиты, и он получал некоторую информацию. Я сначала, честно говоря, думал, что он просто такой гениальный провидец, но когда чуть лучше узнал, понял, что он просто описывает просто реальность. Йосиф Флавий. Да, он слегка в стебной манере, но, в общем, это довольно реалистическое описание. То есть он тоже ассоциированный член этой организации? Не знаю. Я не знаю, какой у него статус, меня это никогда не занимает. А еще русских много там? Понятия не имею. А вы не общаетесь друг с другом? Нет, иногда общаемся, но таких организаций же она не одна. Их, по крайней мере, полторы дюжины. А встречи как происходят? По Зуму? Иногда на земле, иногда на земле. Иногда можем через астрал общаться. Ну, то есть просто закрываете глаза? Вот Шойгу общается с космосом через астрал. Он говорит, держите канал с космосом открытым. Чем мы хуже, чем наш министр обороны? Ну, я не знаю, как бы, да, там, как министр обороны общается, но я вижу вас. С ним у меня не было возможности об этом поговорить. Возможность есть с вами. Поэтому... Я надеюсь, вам предоставится такой шанс. Да я бы хотела с вами поговорить. Я вам и рассказываю. Существуют различные возможности общаться с людьми. Они все доступны. Валерий, дорогой. Иногда лично. Иногда можно общаться через те или иные гаджеты. Как вступить в организацию? Организация сама выберет вас. То есть вы сейчас на полном серьезе? Вы хотите мне сказать, что я вполне серьезно. Организация сейчас за нами наблюдает? Да, они посмотрят эту передачу. И поймут, что Дину Канделаки надо позвать. Если они захотят. Я уверена, что грузин там нету, Валерий. Не знаю. Я, кстати, совсем в этом не уверен. Могли бы и подготовиться к передаче и узнать. Это интернациональная организация. Это интернациональная организация. Как правило, они, кстати, интернациональны. Как правило. Хочется прямо сказать, может, все-таки книги лучше писать. Валерий, зачем вам политика? Урсула Ле Гуин, великая писательница. Написали нет, бы мне что-нибудь похожее. Мне больше нравится бороться за свою страну. Ну, смотрите, какие сказки вы рассказываете. Вот опять недавнее интервью, вы ссылаясь на телеграм-канал. А дальше, значит, Андрея Белоусова, он называет фаршмаком. Вот скажите, вот как вы такие вещи можете вообще утверждать? Утверждаю я. Утверждаю телеграм-канал. Нет, подождите, вы сказали, что вы проверили. Да, я знаю, что это соответствует действительности. Что ну, на полном серьезе, сейчас мне кто-то скажет, Валерий Соловей, условно, я где-то была. Мне кто-то сказал, Валерий Соловей педофил. Вот я пришла и вам это говорю. Ну, это же абсурд. Конечно, это абсурд. Ну, а вот это же то же самое, так почему? Мне кажется, это очень точные прозвища, абсолютно точно характеризующие этих людей. Нас в это отдает, делает и честь остроумие нашего президента. Оно не всегда прилично, да, но он довольно остроумен, ничего не скажешь. Но согласись... Он очень точно схватывает сущность людей. Но согласитесь, что вот прежде чем такие вещи выносить на публику, нужно все-таки обладать фактами, фактами, которые могут подтвердить... Опубликованными? Вот или, теперь они или... опубликованы. Вот видите, мы с вами сейчас эти факты... Где они опубликованы? Гласности. В помойке. Нет, мы с вами сейчас их придали гласности. Стоп. Ну так они это уже были преданы гласности. Фактом... Нет, Тина. Вот эту но передачу посмотрит огромное количество людей. Ну я это и не теперь эти... Нет, теперь эти прозвища за ними навсегда закрепятся. Ну это смотрите. Есть... Вы создаете место это со мной. Это манипулирование. Я вам признаю. Нет, Валерий. Это создание реальности.
Да, это есть ваша искусственная реальность, искусственный мир, в котором у всех разница? Есть... Какая разница? Ну, в этом мире, слушайте, ну тогда в этом мире я уже так поняла, что есть ассоциативные члены международных организаций, президент раздает клички, шаманы взаимодействуют с правительством. Я вас только об одном тогда прошу. Сколько стоит сценарий, я закажу его. А в вашем мире Россия благоденствует, в России демократия. В России оппозиция может конкурировать с президентом. В России люди наслаждаются обеспеченной жизнью. Неправда. Это ваш сценарий, Тина. А неправда. Вы просто это понимаете, правда. В чем дело? Меня больше всего расстраивает то, что такие интеллектуалы, как вы... Мы с вами стоим на принципе территориальной целостности России. Вы создаете, как пропагандист, виртуальную реальность. А упрекаете меня в том, что я пытаюсь эту реальность разрушить и открыть людям глаза. А вы понимаете, что вот это, кстати... А вы говорите со мной только потому, что я успешен. Я успешен в создании этой правдивой реальности. Смотрите, но ведь это такая... самого себя. Но я в любом случае вам благодарна. Я вам тоже. Я думаю, что, кстати, на этом мы с вами вполне сойдемся. Что именно так надо любить Родину. Спасибо. Я вам признателен. Спасибо вам большое. Спасибо. Спасибо. До свидания. Это была программа специально. Ты сакс рабоя? Դե ամփոփեմ նրա ասած, այսինքն ասում է, իմ ընտանիքից եկած հատկություններ ունեմ, շնորհել են դա ինձ, ասում է, ուժեր ինչ-որ, հետո ասում է, կարող եմ դրա արդյունքում ազդել իրականության վրա, և դա ունեն ուրիշ մարդիկ, ասում է, ով այդ ընտանիքից է գալիս, թե հասկանու եք ինչ եմ ասում, և ինչպես է ազդում, ստեր տարածելով, իրականություն ստեղծելով, հա, իր սեփական իրականությունը կապվում է իր ստրուկների, որոնց չի էլ անդամակցում, չի էլ հետաքրքրում, ասում է, չեմ էլ իմանում այդ օրգանիզացիաների մեջ ովքերն, ասում է, կապվում եմ նրանց հետ, և մեր երկրի վրա, և գադջետներով, հա, ասում է, սարքերով, և աստրալով են կենաստարի միջոցով, ասում է, և խոսում ենք գաղտնի կազմակերպություններից, թե սպասում ենք ես ասելու անունս Յունուս, հա, մարքայիների սուպերմենն եմ, որ իր քուրում 120,000 մարդու հավատքի եմ բերում, ես կասեմ, ունենք դա էլ սուտ չի, հա, շատ արագ բերում է բոլորին հավատքի, մնացած ով լսեց հասկացավ, ով ոչ իր գործն է, դե ամփոփեմ, ոչ Ադամի պատմությունը, ոչ Մովսեսի պատմությունը, ոչ Նոյի պատմությունը, մուսուլմանները չեն հասկանում։ Չմտածեք, որ նրանք այս ամենը գիտեն, ինչ ես ձեզ ներկայացնում եմ, հատկապես Յունուսի հետ կապված, հա։ Եվ եթե մտածում եք, ես ցանկանում եմ ձեզ դասավանդել Քուրանից, ապա սխալվում եք։ Ես բերում եմ այս գրքից ձեզ օրինակներ, որ դուք հասկանաք, որ այն ամենը, ինչ ես ձեզ պատմել եմ իմ հին վիդեոներում և հասկացել եմ ինքս առանց Քուրանը կարդալու, գրանցված է նաև այս գրքում, և եթե դու մանրամասն չհասկանաս, ինչի մասին է խոսքը, չես կարող ամբողջությամբ ըմբռնել այդ գրքի մեջի պատմությունը և կհավատաս հեքիաթներին, որ և սրանք են անում, և սրանք, և սրանք, և իհարկե դուք ժողովուրդ ջան, մինչև իմ վիդեոները նայել։ Այսինքն, այս ամենը, ինչ ես ձեզ ներկայացել եմ, պատմվել է մի ուրիշ մարդու կողմից 1400 տարի առաջ, և գրանցված է ամենուրեք մեր աշխարհում, և շումերների մոտ, և ակադների մոտ, և Մովսեսի, և օլմեկների, և հունացիների, և այլն։ Բայց կերծվել է ամենուրեք սրանց կողմից, իսկ Քուրանում կա այդ ամենը, մանրամասը ներկայացրած, և միայն քողարկված է դա այնտեղ, որ չկարողանան կեղծեն և հասկանան միայն այն մարդիկ, ովքեր իրական հավատք ունեն և գիտեն ինչն ինչոց այլ, ոչ թե հավատում են հեքիաթներին, հա։ Բայց մի հարց, միթե հնարավոր է դա, որ մի ուրիշ մարդ 1400 տարի առաջ նույն ձևի գժվի, ոնց որ դու ես գժվում, երբ սկսում ես հասկանալ այս ամենը և վերարտադրել ներկայացնել ուրիշներին։ Եվ բացի այս մարդուց նաև շատ ուրիշ մարդիկ աշխարհով մեկ նույն ձևի գժվել են, ովքեր իրար չեն ճանաչում և չեն շփվել իրար հետ, և միաժամանակ բոլորով սեր են ընդհանուր նախահայրերից, և նույն խենթ անհավատալի պատմությունները պատմեն, որոնք դուք չեիք լսել ձեր պապերից, և նաև ոչ մեկից այսքան կապակցված և հստակ ներկայացրած։ Դե ասեմ, որ դա անհնար է, որ բոլորը, ովքեր իրար չեն ճանաչում, նույն ձևի գժվեն, օրինակ, երբ ժանոցում երկու Նապոլեոն ես հանդիպում կամ երկու Վարդան Մամիկոնյան, որոնք իրար ծանոթ են, նույնիսկ նրանց պատմածները իրանից խիստ տարբերվում են, իսկ այս մարդկանցը չէ։ Եվ որն է եզրակացությունը այս ամենի, դա նա է, որ այս մարդը չի ցանկանում հավատալ, ոչ էլ հասկանալ, և ամբարտավանում է մեր երկրի մեջ, արդեն 4 տարի է տանելով մեր ազգի կործանման։ Նա փորձում է երկրի և ազգի քաղցկեղը, ռակը, որը տանելու է ազգի երկրի մահվանը, այդ քաղցկեղը բուժելու փոխարեն շտկել քերծվածները մաշկի վրա, պլաստիր կպցնել, հա, այդ թեթև քերծվածքի վրա ու ցույց դնել ազգին, թե մի բան է անում, իսկ այդ քերծվածքները շատ են, շատ և գնալով ավելանում են, և եթե դու չես բուժում հիվանդությունը քաղցկեղը, որը հենց այդ քերծվածներն էլ առաջացնում է, ապա կկորցնես հիվանդին, այս մարդու դեպքում մեր ազգին և մեր երկիրը, ոնց որ փարուխում հողեր են հանձնվում, մեր տղերքին են սպանում ռուսների և մեր աչքերի առջև, և Վարդենյուսում բյուրականցի տղուն սպանեցին մի քանի օր առաջ, այս մարդը առաջին է չի էլ հասկանում, թե դա ոնց տեղի ունեցավ, իրան չեն էլ պատմում իրականությունը, բայց ասում են նոր տարուն տոլմա են ուտում և խոզի բուտ,
Лава, пластире капцаретик. Это медальные ребажанум, хекятнери, хетевицен, но мантезулова, это картскера, банакум, аминатогуцуна, шарнакум, евазгин, мяволелу, похарен, бажанум. Евьебзез, анантат, негаснуме, аствац, мерм хоска, мемнуй, нечек с гушанум. А пастацир патиже коверчин, арашнот, евкоан хаватас, гивори, армисек, полурове, таменоруту. Евимаци, вор, айн, инчунисик, санинск, свец, айстари. Так у Евко Азги корзанул не линелу, ете че назандвес. Ев назандвес, нашинакуме анвераба назандуцюн астсун. Воште, ез меке канем, ето енц горзер ез ми покер лавана, чназ езе че аскаца ет фонстенцера, байц мнацаца че мани. Ну и нискерб амен енц артен манра маса нергацелен, ев хастак аскацелем, инч нинч оце, а? Ев ете че аскаца, кавели парзасен, кани вор дзель, ворошун нелов, ев молорват кайлеров, наев сатануц ухих керпов стацац уворт мам, шаржвелов. Аранс хастаг хасканалу те инч е ганум, хасцрецик мер азгин корзанман езрин, харсе 4 ория патеразме тесков. Айо. Дук да арецик, дзер аминатогуцям, ев миамматуцям, онцор хима е ганум, шарнагу. Ев артен, моранолов айт амена, порцум ек амен хармар пахи, уришнери вра кцел айт, анантат артаранолов. Апа имацек, вор неранк кстанан иренц патиже. Иск дук дзере, вош меки ет анартар чен варви. Пайци тарберюцун неранц? Умантат порцум ек мегадрел. Дзес хетадзекецин, апа дзес пергецин, айнует окнецин, дасавандецин, амена бацатрецин, ираканусюн неркаацрецин, ур хасканак инч нинч оце. Ев аствац хетадзекец дзер корзанума, пашпанелов дзес, ев бацатрец айнкан жаманак, минчев амена хасканак. Ев дук артен манрамасен амена хаскацел ек. Ез китем да, 100%. Мен татрон ек цуйс талес, инчпес арач ек анум, наев 2018 твиц арач. Ев азгин миявелу похарен, ворошецик брнанал неранц вра дзер тгет каравароцям, воронк горцис бан чен хасканум, байз нашанаквел ен вор дзер бурги хамакарка чплузви, наев бажанелов азгин нахкиннери ев химанери ев мнацацзи, айсинкен окут чберет дзес айн, инч стацак, хаскацак ев амбартаванацак артюнков. Хаскацак? Инче, еб сатанан ер дзес барикнере хостанум онцор сранц болорина хостацел ев дзер дере миайн неранум меркаянум татрон цуйс так ев барцер горгоррак аранц гителик уненалу ев хасканалу те инчпес еркире каравареле. Еразелов вор сатанан, а, ев ираструкнере кетан дзес амене инч цанканум ек. Туркиайов, Арцахов, харестуцюн, баргавачуцюн, печенинер, евромиутян антамактуцюн ев айн онцор адамин ев мнацацин ер хостацел. Ев айс миамтин, вори азг 2800 марте оракан горцнум. Махацазнери тесково. Ну им банер сатана хостацелер наев Путинин. Те керекира, стацек айнич еркусов штапецнум мейк. Ев дук мтацум ек дранов авартвелу е, а? Айо, да е иракансун, Хайерджан. Айс марту патмэцюн е иракан, воре воч вок че асканум, воре ир миамэтуцян ев амбартаванутян пачаров хасцрец дзер болури тайсорван. Ев шарнакум е танел анхусапели корцанман. Ай депком асэм, вор итарбельчун сатанай хостацат печену цари, а? Кам дтми цари. Ես ձեզ հոստանում եմ ամենօրյա քրտնաջան և արդյունավետ աշխատանք։ Շարունակական կատալագոսման սեփական անձի գիտելիքով և ճանասիրությամբ առանց անվայել պահվածքի և չարաշահելու են հարսանիքի օրը հիշեք։ Եվ արդար և ուղիղ ճանապարհ։ Եվ միայն այդ ճանապարհը կբերի ձեզ ավելի լավ բարիքներ, նրանցից, ինչ ձեզ խոստացել և խաբել էին։ Եվ դա կբերի միաժամանակ նաև մեր ազգի փրկությունը։ Եվ եթե մտածում եք, որ ձեզ ստիպում են, ասեմ ձեզ, նաև դրա վերաբերյալ, դուք ունեք ընտրելու հնարավորություն, կամ ձեր մոլորված և քմաճույքից եկող քայլերով շարունակեք տանել ձեզ և ձեր ազգին դեպի անխուսափելի կործանումը, որը շատ արագ է գալու և սկսել է արդեն հատկապես այս տարվա հունիսի 20-ին, կամ անվերապահ հնազանդվեք Աստծուն, ինչպես Ադամը արեց, դա ձեր սեփական որոշումը և ոչ ոք ձեզ չի ստիպում դա անել, միայն իմացեք, որ չունեք էլ պաշտպանություն Աստծուց և ուղղորդում, որտև ամենը հասկանալուց հետո չհավատացիք և ամբարտավանացաք մեր երկրի մեջ։ Եվ ձեր ազգի պատիժը այլևս ոչ մի այլ կերպ էլ չի ավարտվելու, բացի ձեր և այնուհետ նրանց անվերապահ հնազանդվելուց, դա ես ձեզ հավաստի եմ ասում և խոստանում եմ, ընտրությունը ձերն է։ Ապա ավարտեմ Նոյի խոսքերով, երբ իր ցեղի առաջնորդները մերժում են նրան, 11:32, ով Նոյ, հաստատ վիճեցիր դու մեզ, ապա չափից շատ վիճեցիր դու մեզ, այսինքն զզվծիր թողի, ապա եկ դեպի, բեր մեզ հետ ինչ խոստանում ես, պատրաստում ես մեզ դրան, եթե դու ես ճշմարիտներից, ասաց Նոյ, իրավի միայն կբերի ձեզ այդ Աստվածը, եթե ցանկանա, և չեք լինի դուք հետը խուսափողների, այսինքն չեք պլստա այս անգամ, մոռացեք դա, հա, և չի օգուտ բերի ձեզ խորհուրդ իմ, եթե ցանկանամ նկատառեմ ես, որ խորհուրդ տամ ձեզ, օգնելու համար ձեզ,
Եթե Աստված ցանկանում է, որ թույլ տա ձեր մոլորվել կործանելը, նա է ձեր Տերը եւ դեպի նրան վերադարձը ձեր։ Եվ եթե հորինել եմ այդ, ապա իմ մեղքը իմ վրա։ Բայց ես անմեղ եմ ձեր մեղքերից։ Մասերի կոպոշներով դիրքերը ամրացնելով։ Ուրեմն ձեր չափը իմացեք, հերիք եղավ բոլեղավ։ Պարոն Օհանյան, հանգիստ։ Պետք է լինի Պարոն Օհանյան, տեղից մի արձագանք է։ Եվ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թող։ Քսաներկուերորդ Սաղմոսով, ցանկանալով որ այն ձեզնից յուրաքանչյուրին ուղեկցի ձեր ողջ կյանքի ընթացքում եւ մեր երկիրը հավիտյան։ Սաղմոս օրերին, երկար օրեր ես տիրոջ տանը պիտի բնակվեմ։ Եվ Աստված գիտի ինչ թաքցնում եք դուք եւ ինչ ներկայացնում։ Եվ սա քո վերջին օգնություն էր վերջին առաջնորդ, ապա տես ինչպես դու անես։